խոսելու ենք Աստղիկի հետ, Սահակյան, որը որ բացի իմ ընկերլինելուց, նաև project management-ի Աստղիկն է, հա, գուրուն է։ Ենթակառուցվածքային project-ներից մեկը նույն տապանի կառուցումը կարելի է համարել, բայց մենք չենք ասում, որ նոյե project manager էր կամ լավ project management-ը արել։ Ու կարող ենք արդեն ասել, այո։ Եվ project management կա մեր առօրյա կյանքում, օրինակ, երբ որ տուն ենք վերանորոգում, վստահ եմ բոլորը կհամաձայնվեն, որ շատ մարտահրավերային project-ա տան վերանորոգումը, տեղափոխվում ենք նոր բնակարան, մեծ ընտանեկան ճանապարհորդություն ենք պլանավորում, այդ բոլորը պրոյեկտներ են։ Project Management Institute-ը, որը հանդիսանում է Project Management-ի որպես մասնագիտության հիմնադիր, մշակել է տաղանդների եռանկյուն ասվածը, Project Manager-ի տաղանդների եռանկյուն։ Եվ այդ եռանկյան կողմերից մեկը եւ ամենա-crucial-ը, ամենակարևորը leadership-ն է։ Այսինքն դու պետք է ունենաս առաջնորդելու հմտություն։ Մյուս ուղղությունը դա այդ hard skill-երն են, այսինքն իմանալ ոնց պետքա պրոյեկտը ղեկավարել, ինչ փաստաթղթեր պետքա մշակել, ինչ process-ներով է պետք անցնել։ Եվ երրորդ ուղղությունը այդ երանկյան business եւ strategic գիտելիքն է, այսինքն երբ որ դու շինարական ոլորտում ես, ենթադրենք դու չես կարող այսպես լուսնիծիչներ շինարական ոլորտ ու սկսել շինարական պրոյեկտ ղեկավարել, դու պետքա ոլորտային գիտելիք ունենաս։ Այդ երեքի սիներգիան է ապահովում project manager-ի հաջողությունը։